Ահա եւ բալանսս ավելացավ կրկին 200 ռուբլով։ Բարև հարգելի հանդիսատես։ Այսօր ես պատրաստել եմ մի հետաքրքիր տեսանյութ բոքսի սիրահարների համար։ Կայքը կոչվում է Instagram 777 եւ այստեղ մենք աշխատենք գումար ավտոմատ կերպով մեր Instagram-ի շնորհիվ։ Իսկ դրա համար մենք սովորական պետք է անցնենք գրանցում, այստեղ սեղմում եք գրանցվել, այստեղ նշում եք ձեր էլեկտրոնային հասցեն, ձեր լոգինը, գաղտնաբառը, կրկնում եք, մուշակում եք կապչան եւ սեղմում եք գրանցվել։ Քանի որ ես գրանցված եմ, ես ուղղակի կմտնեմ իմ սեփական էջ։ Այսպիսի տեսք ունի գլխավոր էջը այս կայքի։ Ձախ թևում դուք կարող եք տեսնել ձեր ընդհանուր արխիվը։ Քանի որ կայքը ստեղծել է իր սեփական բոտերը, մենք ուղղակի կօգտվենք այդ հնարավորությունից։ Իսկ դրա համար մենք կգնանք բոտի բաժին եւ այստեղ ուշադրություն դարձրեք, որ կա 3 տեսակի բոտեր, երկուսը անվճար, իսկ ներքևին վճարովի։ Այս 3-ից ընտրում եք Instaminer-ը, որովհետեւ այս ծրագիրը աշխատում է ավելի լավ, քան թե այս անվճար ծրագիրը։ Այստեղ սեղմում ենք իր վրա եւ դրանից հետո մենք պետք է մեկնենք Telegram ալիքի վրա, որպեսզի բեռնենք այս ծրագիրը։ Այսպիսի տեսք ունի Instaminer բոտը Telegram ալիքում եւ այստեղ ուշադրություն դարձրեք, որ այս ծրագիրը կարող եք բեռնել ինչպես ստացանար կոմպի վրա, նույնպես Android-ի վրա։ Ես հիմա ցույց կտամ ինչպես կարելի է բեռնել այս ծրագիրը կոմպի միջոցով, իսկ դուք կարող եք կրկնել ձեր Android-ի համար։ Այստեղ սեղմում ենք բեռնել կոմպի համար եւ մենք այստեղ պետք է ուղղորդվենք այս հղումով։ Սեղմում ենք այստեղ ուղղորդվել։ Բացվում է նոր էջ, այստեղ հարկավոր չէ գրանցվել կամ որևէ գործողություն անել, ուղղակի իջնում ենք ներքև եւ այստեղ սեղմում ենք բեռնել ծրագիրը։ Ահա եւ պատրաստ է մեր Instaminer-ը եւ 2 կլիկով մենք պետք է բացենք ամբողջ ֆայլերը։ Այս ֆայլի վրա անում ենք 2 կլիկ, դրանից հետո ձախ մկնիկով ստեղծում ենք նոր պարկ, այստեղ կոպի ենք անում բոլոր ֆայլերը եւ տեղափոխում ենք մեր նոր ստեղծած պարկի մեջ։ Եկեք բացենք։ Եվ ինչպես տեսնում եք, բոլոր ֆայլերը տեղափոխվել են նոր պարկի վրա։ Դրանից հետո կարող ենք մենք լիովին փակել այս zip ֆայլը։ Դրանից հետո բրաուզերի վերնամասում սեղմում եք այս կոճակը եւ սեղմում եք լայնացումների կառավարում։ Այստեղ սեղմում եք բեռնել ծրագիրը եւ այստեղ ընտրում եք այն պարկը, որի վրա տեղափոխեցինք այն բոլոր ֆայլերը։ Եվ սեղմում ենք ընտրել։ Եվ ուշադրություն դարձրեք, որ մեր բոտը արդեն ստեղծվել է, իսկ դրա համար մենք կրկին սեղմում ենք այս կոճակը եւ այստեղ սեղմում ենք, որպեսզի նա ցույց տրվի վերևի պանելային մասում։ Ահա այսպիսի տեսք ունի մեր բոտը, իր վրա անում ենք 2 կլիկ եւ դրանից հետո մենք պետք է այստեղ նշենք մեր ID-ն Telegram-ի միջոցով։ Իսկ դրա համար մենք պետք է կրկին մեկնենք այն առաջին կայքը, որտեղից բեռնեցինք մեր Instaminer բոտին։ Այստեղ իջնում ենք ներքև եւ որպեսզի իմանանք մեր Telegram-ի ID-ն, սեղմում ենք այստեղ, դրանից հետո բացվում է նոր էջ եւ այստեղ սեղմում ենք ստանալ մեր ID-ն։ Այստեղ կրկին մենք բացում ենք մեր Telegram ալիքը եւ այստեղ գրում ենք ID։ Եվ ուշադրություն դարձրեք, որ անմիջապես բոտը տալիս է ձեր ID-ն, այստեղ անում ենք copy։ Ետ ենք վերադառնում Instaminer եւ ուղղակի այստեղ տեղադրում ենք մեր ID-ն։ Ահա եւ ամբողջովին պատրաստ է մեր բոտը աշխատանքի եւ որպեսզի ավտոմատ կերպով սկսի աշխատել գումար, մենք պետք է ավելացնենք մեր Instagram account-ը։ Այստեղ սեղմում եք ավելացնել account, այստեղ նշում եք ձեր Instagram-ի լոգինն ու գաղտնաբառը եւ այստեղ սեղմում եք ավելացնել։ Դրանից հետո մեկնում ենք գլխավոր էջ եւ սեփական պարամետրներում այստեղ դուք կարող եք ընտրել թե ինչ գործողություն պետք է կատարի այս բոտը։ Կամ դնել like, կամ մտնել խմբավորում։ Ես ընտրել եմ like կատարելը, քանի որ գումարի տարբերություն չկա։ Հաջորդը այստեղ նշում եք առաջադրանքների կատարելու ժամահատվածը, նշում եք 30 վայրկյան։ Դրանից հետո իջնում ենք ներքև, այստեղ սեղմում ենք այս կոճակը եւ այստեղ մենք պետք է նշենք այն ժամանակահատվածը, որը որ բոտը կհանգստանա։ Այստեղ կնշենք 20 րոպե նա կաշխատի եւ 5 րոպե նա կհանգստանա։ Եվ առանձնապես էլ որևէ բան պետք չի այստեղ փոխել կամ ավելացնել։ Եվ դրանից հետո սեղմում ենք այստեղ, որպեսզի բոտը սկսի իր աշխատանք։ Դրանից հետո բացվում է նոր էջ, այստեղ գուշակում ենք կապչան եւ սեղմում ենք շարունակել։ Բացվում է մեր Instagram account-ը եւ ուշադրություն դարձրեք, որ բոտը ինքն է դնում այս լայքերը, իսկ հիմա եկեք վերադառնանք եւ տեսնենք բոտի աշխատանքը։ Եվ ուշադրություն դարձրեք, որ
այստեղ արդեն բոտը կատարել է առաջադրանք եւ դրա համար մեզ վճարել են 4 կոպեկ։ Ահա եկեք սպասենք հաջորդ առաջադրանքի եւ ուշադրություն դարձրեք, որ կրկին բոտը կատարեց այդ առաջադրանքը։ Եվ այս գումարը ամենջապես դուք կարող եք տեսնել ձեր ընդհանուր հաշվի վրա։ Այստեղ ուշադրություն դարձրեք, որ բալանսս արդեն ավելացել է եւ դարձել է 218 ռուբլի 52 կոպեկ։ Դե ինչ, իսկ հիմա ժամանակն է, որպեսզի ցույց տամ, թե ինչպես կարելի է դուրս բերել գումարը այս կայքից։ Այստեղ սեղմում եք դուրս բերել գումարը եւ այստեղ ուշադրություն դարձրեք, որ մինիմալ հանման գումարը PR-ի վրա կազմում է 500 ռուբլի, Kiwi-ի վրա 200 եւ Human-ի վրա 500 ռուբլի։ Ես կնշեմ Kiwi էլեկտրոնային դրամապանակը, այստեղ եկեք նշենք մեր գումարի չափը, ես կնշեմ 218 ռուբլի, այստեղ նշում ենք Kiwi-ի համարը եւ գումարը մեզ փոխացվի 48 ժամ անց եւ Kiwi-ի կոմիսիան կազմում է 4% գումարած 10 ռուբլի եւ դրանից հետո սխմում ենք գումարը փոխանցել։ Այստեղ ուշադրություն դարձրեք, որ բալանսս համարյա թե 0-ացավ եւ տրանզակցիաների բաժնում դուք կարող եք տեսնել, որ գումարը վճարման process-ի մեջ է։ Ձեր համար կանցնի ընդամենը 1 վայրկյան, իսկ իմ համար մաքսիմում 48 ժամ, որպեսզի ցույց տամ տրանզակցիան դեպի Kiwi էլեկտրոնային դրամապանակ։ Իսկ հիմա մենք կգնանք մեր Kiwi էլեկտրոնային դրամապանակ։ Այստեղ ուշադրություն դարձրեք իմ հաշվի կշիռը 145 ռուբլի 80 կոպեկ է։ Ահա 48 ժամ անց վճարման ստատուսս հաստատված է եւ 218 ռուբլի փոխանցվել է իմ հաշվի կշիռի վրա։ Եկեք մեկնենք մեր Kiwi էլեկտրոնային դրամապանակ եւ այստեղ ուշադրություն դարձրեք, որ 199 ռուբլի 28 կոպեկ փոխանցվել է մեր հիմնական հաշվի վրա եւ այստեղ բալանսս դարձել է 345 ռուբլի 8 կոպեկ։ Հաշվի առնելով, որ փոխանցման ժամանակ մեզանից գանձվեց 4% գումարած 10 ռուբլի։ Եկեք ստուգենք, արդյոք ճիշտ է գումարը փոխանցված մեր հաշվի վրա։ Մենք ունեինք 218 ռուբլի, անգամ 4% հավասար է 8 ռուբլի 72 կոպեկ, դրան գումարած 10 ռուբլի։ Արեց 18 ռուբլի 72 կոպեկ։ Իսկ հիմա 218 ռուբլուց մենք կհանենք 18 ռուբլի 72 կոպեկ։ Հավասար է։ Ինչպես տեսնում եք, այն արեց 199 ռուբլի 28 կոպեկ։ Այդ նույն հաշիվը մենք կարող ենք տեսնել մեր տրանզակցիաների բաժնում։ Անեց, որ բոլորին խորհուրդ կտայի մասնակցել այս հիանալի պրոյեկտին, քանի որ ինքը աշխատանքը կատարվում է ավտոմատ կերպով եւ ինչպես տեսակ, որ կայքը վճարաունակ է եւ կատարում է իր պարտականությունները։ Այսքանով թույլ տվեք ավարտեմ իմ այսօրվա թողարկումը, ում դուր եկավ եւ օգտակար եղավ, թող դնեն լայք եւ գրանցվեն իմ տեսալիքին, որպեսզի բաց չթողնեն այն նոր տեսանյութը, որը ես կպատրաստեմ հաջորդ հաղորդման ժամանակ։ Իսկ ես ձեզ կմաղթեմ հաջողություն եւ կասեմ կտեսնվենք։